Դերասանու Հռոմելայ Սարգսյանը եւ դերասան Գևոր Գրիգորյանը հաստատել են իրենց հարաբերությունները։ Նրանք Instagram-յան էջում հրապարակել են TikTok-յան թրենդներից մեկին համապատասխան տեսանյութ, որում մի շարք հարցերի պատասխանելու միջոցով բացահայտել են իրենց ով է առաջին սեր խոստովանել։ Փաստորեն լավ ենք իրար ճանաչում, դուք էլ փորձեք նկարել, գրված է տեսանյութինքից։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Ռոմելա Սարգսյանը թերթերում լայֆի եզրույցում անդրադառնալով իր և Գևոր Գրիգորյանի հարաբերությունների մասին խոսակցություններին ասել էր. «Եթե ես այդ մասին չեմ խոսում ու բարձրաձայնում, նշանակում է ես դրա կարիքը չեմ ուզում ու ճիշտ չեմ համարում»։ Այսինքն ոչ մի արձագանք չեմ տալիս նման խոսակցություններին, անձնական կյանքի վերաբերյալ որևէ տեղեկատվություն չեմ սիրում տարածել, եթե հարկ համարեմ ինչ-որ բանի մասին խոսելու իմ անձնական հարաբերություններից, այն պայման իմ Instagram-յան էջում կտեսնեք։ Նշենք, որ շաբաթներ առաջ դերասան Աշոտ Պողոսյանն ու Ռոմելա Սարգսյանի նախկին ամուսիններ Instagram-յան էջում տեսանյութեր հրապարակել և գիծ գրառում արել։ Սիրել նշանակում է ինչ-որ մեկին հնարավորություն տալ քեզ ոչնչացնելու, բայց վստահ լինել, որ նա դա չի օգտագործի։ Այս հրապարակումից հետո համացանցում քննարկում է սկսվել և լրատվական որոշ կայքեր, նման օրինակ վերնագրերով նյութեր են տարածել։ Ռոմելա Սարգսյանի նախկին ամուսինը սկանդալային խոսքեր է ասել։ Ինչ վերաբերվում է համացանցում տարածված տեսանյութերին, ասեմ, որ որոշել եմ կիսվել այն մտքերով, որոնք որ ինձ դուր են եկել ու փորձել մարդկանց դրական էմոցիաներ հաղորդել, դա կլինի թե սիրային, թե աստվածաշնչյան թեմաներով ու հուսով եմ մարդկանց դա դուր կգա, պետք չէ ասոցացնել տեսանյութերը որևէ մեկի հետ։ Ինչ վերաբերվում է անձնականից, անձնականումս ամեն ինչ լավ է, չեմ ուզում ներկա պահին փակագծերը բացել, կցանկանայի ավելի ուշ դրա մասին խոսել, թերթերում լայֆի զրույցում պարզաբանել էր Աշոտ Պողոսյանը։ Անդրադառնալով Ռոմելա Սարգսյանի հետ այս հրապարակումն ու խոսքերը նույնացնելուն դերասանը նշել է. «Ես չեմ ուզում տվյալ մարդու հետ կապված որևէ բան ասել, ոչ մի կերպ ասոցացվել, ընդհանրապես այդ մարդու մասին խոսել. Իմ կյանքում անցյալում ինչ եղել է, եղել է, ես անցյալից ոչինչ չեմ ուզում խոսել. Միայն կարող եմ ասել, որ ներկայում ձեր նշված անձնավորության հետ որևէ կապ չունեմ և երբեք չեմ ունենա»։ Նշենք, որ դերասանուհի Ռոմելա Սարգսյանը լսարանին հայտնի է մի շարք հեռուստանախագծերի, իսկ վերջին երկու հեռուստանախագծերում նա հանդես եկավ Գևորգ Գրիգորյանի հետ։ Առօրյայում մենք եւս պայմանավորված իրադարձություններով լինում ենք տարբեր։ Կյանքի որևէ փուլում, երբ քեզ վնասում են, բնական է, որի հայտ են գալիս բացասական էմոցիաներ։ Հետևաբար ես մարմնավորում եմ հերոսուհու, որն ունի իր պատմությունը, տրամադրության անկումներն ու կյանքի տարբեր փուլերը, որտեղ ըստ իրավիճակի արևն այլ կերպ է ինքնադրսևորվում, ասել է Ռոմելա Սարգսյանը, լեռները կհիշեն հեռուստասերիալի իր կերպարի մասին խոսելիս։ Դերասանուհին հարցազրույցներից մեկում խոսել է նաև արտաքին փոփոխությունների մասին, նշելով, որ հանուն այս դերի իրականացրել է արտաքին փոփոխություններ։ «Իմ դեմքին արվել է միայն մեկ վիրահատական միջամտություն, և դա քթի վիրահատությունն է. Իսկ ֆիլերային միջամտություններ այժմ չկան, բայց պետք է նշեմ, որ սկզբում եղել է ֆիլեր միայն շրթունքներից հատվածում, որը հեռացրել եմ, իսկ արդյունքն ակնհայտ է»։ Դերասանուհին չի սիրում խոսել անձնականից, բայց հարցազրույցներից մեկում հայտնել էր, որ ամուսնացած է։ Պայմանավորված նրանով, որ դերասանուհին չի հանրայնացնում անձնական կյանքը, մամուլում պարբերաբար տարածվում են տեղեկություններ զույգի ամուսնալուծության մասին, իսկ դերասանուհին ոչ երգում է, ոչ հաստատում. «Չեմ սիրում առհասարակ հանրայնացնել անձնական կյանքը, պտտվող խոսակցությունները շատ ենթադրյալ կարող են լինել, որևէ մեկը մի բան է գրում և դա տարածվում է, չեմ ցանկանում մեկնաբանություններ տա»,» նշել է նա։ Նշենք նաև, որ Ռոմելա Սարգսյանը սերիալներից բացի նկարահանվել է նաև «Սևազգեստ» կանայք գեղարվեստական ֆիլմում, որտեղ Ռոմելան մարմնավորել էր գլխավոր հերոսուհի սիրուհիներից մեկին և խաղում էր բարդ կերպար։ «Եթե այդ մասին չեմ խոսում ու բարձրաձայնում, նշանակում է ես դրա կարիքը չեմ ուզում և ճիշտ չեմ համարում, այսինքն ոչ մի արձագանք չեմ տալիս նման խոսակցություններին»։ Անուհին անդրադարձել էր նաև Գևորգ Գրիգորյանի «Լեռները կհիշեն» հեռուստասերիալի երկրորդ եթերաշրջանում չլինելու լուրերի մասին, նշելով, որ դրանք սուպ լուրեր են։ «Ուղղակի նա այս պահին Հայաստանում չի և զբաղվում է լեռնագնացությամբ. Դրա համար երևի մարդիկ մտածում են, որ ինքն այս եթերաշրջանում չի լինելու կամ դուրս է եկել»։
սուտ խոսակցություններ են պետք չէ դրանց ուշադրություն դարձնել։ Գևորգի նկարահանումներն ավարտվել են ավելի վաղ, քան մերը նա իր տեսարաններում նկարվել ու գնացել է լեռնել։ Դերասանուհին առաջիկա հեռուստասերիալներում հավանաբար հանդես չի գա նշելով, որ հանգստի կարիք ունի, նախագիծը տվել է 1 տարի, իսկ հեռուստասերիալում շարունակաբար նկարահանվելը բավական բարդ ու էմոցիոնալ է և շատ էներգիա է խլում, փորձելու եմ վերականգնվել, որոշ ժամանակ հետո կմտածեմ առաջարկների մասին։ Իսկ դուք մինչ այդ անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի բաց չթողնեք ամենահետաքրքիր տեսանյութերն առաջինը դիտելու հնարավորությունը և իհարկե տեղեկանալու նոր հեռուստասերիալների հեռուստասերիալներում կատարվող փոփոխությունների մասին և ոչ միայն։ Տեսանյութի մեկնաբանություններ դաշտում գրեք ձեր կարծիքը, ինչքան կտևի Ռոմելա Սարգսյանի և Գևորգ Գրիգորյանի հարաբերությունները, դատելով Գևորգ Գրիգորյանի մշտապես կանայք փոխելու սովորությանը։